Սրտանոթային հիվանդությունները աշխարում ամենատարածված առողջական խնդիրներից են։ Սրտային խնդիրներն են, որ կարող են իհայտ գալ հանկարծակի ու ամբողջովին փոխել մարդու կենսակերպն ու առօրյան, ավելին՝ դառնալ ճակատագրական։ Սրտանոթային հիվանդություններն են, որ ամեն տարի հիվանդների թվի աճ են արձանագրում, ընդգրկելով նոր տարիքային խմբեր։ Սրտանոթային հիվանդությունների հետևանքով մահացության դեպքերը գերազանցում են մյուս բոլոր հիվանդությունների նման ցուցանիշները։ Եվ սա այն դեպքում, որ բժշկագիտությունը ամենաշատ հայտնագործություններ գրանցում է հենց սրտաբանության բնագավառում։ Ժամանակակից սրտաբանության ուշադրության առանցքում է արիթմոլոգիան։ Այս ճյուղում ամեն տարի ներդրվում են բուժական նորանոր մոտեցումներ։ Գործածվում են նաև հետազոտության ու ախտորոշման ավանդական ու փորձված մեթոդները։ Շտապօգության կանչերի մեջ սրտաբանական խնդիրներով, գանգատներով կանչերի իհարկե զբաղեցնում են գերակշիռ մասը։ Հիմնական գանգատները, որով մարդիկ դիմում են, դա ցավ, հետկրծոսկրային շրջանում, սեղմվածության, ծանրության զգացում և շատ հաճախ որպես հիմնական գանգատ լինում է սրտխփոցի զգացումը, երբեմն շատ անտանելի զգացում, որի պատճառ կարող են լինել տարբեր արիթմիաները։ Շտապօգությունում շատ հաճախ հանդիպող այդ շողացող արիթմիան և նաև վերփորոքային տախիկարդիաները, որոնք իհարկե կարիք ունեն շտապ դեղորայկային և գործիքային միջամտության, իհարկե ստացիոնար պայմաններում, արիթմոլոգիական ստացիոնարում։ Սրտի հետ կապված խնդիրներ ունեցողներից յուրաքանչյուր երրորդի մոտ առկա են սրտի ռիթմի խանգարումներ։ Ռիթմի պրոբլեմները բազմաթիվ են, սկսած սրտխփոցից, անկանոն աշխատանքից, պացիենտը կարող է իր սրտի անկանոն աշխատանքը չզգալ և գանգատվել միայն ուշագնացությունից, որը նույնպես կարող է լինել սրտի ռիթմի խանգարման արտահայտություն։ Սրտխփոցների ռիթմի խանգարում կարող է նկատվել նույնիսկ առողջ մարդկանց մոտ։ Չէ, որ անգամ ամենակենցաղային իրավիճակներում, թեթև հուզմունքի, անհանգստության ու վախի դեպքում մենք նկատում ենք, որ մեր սիրտը համեմատաբար արագ կամ դանդաղ է սկսում բապախել։ Դա կարող է գրել միանգամայն անվնաս բնույթ, որևէ կերպ չանրադառնալով մարդու կյանքի որակի ու կենսակերպի վրա։ Սակայն որոշ դեպքերում սրտի ռիթմի խանգարումը կարող է նաև լրջագույն վնաս հասցնել մարդու առողջությանը, անգամ սպառնալ նրա կյանքին։ Մենք պարտադիր պետք է գնահատենք արիթմիայի վտանգավորության աստիճանը, որովհետև կան արիթմիաներ, որոնք կյանքին վտանգ են սպառնում և ամեն մի բրիստուպը կարող է ավարտվել սրտի կանգով, և սովորաբար դա արտահայտվում է ուշագնացությամբ, բժշկական տերմինն է ուշագնացության սինկոպը։ Եթե պացիենտ արդեն եկել է ուշագնացության սինկոպեի գանգատով, ինքը ավելի մանրամասն, ավելի խորը հետազոտության կարիք ունի, երբեմն մենք նույնիսկ հետազոտում ենք նաև պացիենտների հարազատներին, որովհետև շատ հաճախ այդ խնդիրները նաև լինում են ժառանգական, կրում են ժառանգական բնույթ, և եղել են դեպքեր, որ ընտանիքում բոլոր անդամներն էլ ունեցել են այդպիսի ժառանգական ռիթմի խանգարման սինդրոմներ։ Հարց է առաջանում. Եթե սրտի զարկերակի ռիթմի խանգարումը կարող է բնական ու օրինաչափ համարվել, ո՞րն է արիթմիայի վտանգը։ Բանն այն է, որ ռիթմի խանգարման պահին նկատվում է արյան մատակարարման խանգարում, ինչը կարող է հանգեցնել տարբեր օրգանհամակարգերում թթվածնային քաղցի, ֆունկցիայի խանգարման, նաև մի շարք այլ հիվանդագին երևույթների։ Դրանցից առաջինը տարած սրտամկանի ինֆարկտն է։ Սրտամկանի կծկողականության վատացումը, սրտային անբավարարությունը, այս բոլոր իրավիճակները նպաստում են սրտային հանկարծամահության ռիսկերի բարձրացմանը։ Եվ անհրաժեշտ է, շատ կարևոր է, որ մենք կարողանանք սրտային հանկարծամահության ռիսկերը գնահատել և ընտրել, գտնել այն պացիենտներին, որոնք ունեն բարձր ռիսկ։ Արիթմիան սրտխփոցների ռիթմի, հաճախականության, սրտամկանի կծկումների քանակի ու համաչափության խանգարումն է։ Ընդ որում, արիթմիա է համարվում սրտխփոցի ցանկացած կարգի խանգարում։ Սրտի նորմալ ռիթմ գոյություն ունի բոլոր մարդիկ, և դա համապատասխանում է 60-ից 120 զարկին րոպեում կանոնավոր սրտազարկերի ձևով։ Ցանկացած շեղում այդ միջավայրից կամ անկանոնություն համարվում է ոչ նորմալ ռիթմ կամ արիթմիա։ Գոյություն ունի արիթմիայի մի քանի տեսակ։ Երկրագնդի 1% ամբողջ բնակչության, ոչ թե հիվանդ, այլ ամբողջ բնակչության 1% ինչ-որ մի անգամ ունենում է շողացող արիթմիա։
ինչ է ներկայացնում իրենից շողացող արիթմիան։ Մինչ այդ հիվանդության նկարագրելը ես կուզենայի ցանկանում եմ բացատրել սրտի հաղորդչական համակարգը ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում։ Սովորաբար, երբ մեր սիրտը մեկ անգամ կծկում է կատարում, ինքը ստանում է իր սեփական ռիթմավար համակարգից հրաման։ Հրամանը արձակում է այսպես կոչված սինուսային հանգույցը, որը գտնվում է աջ նախասրտում և առաջին դասի պեյսմեյքեր, այսինքն ռիթմը ստեղծող հանգույցը, բջիջների կույտը։ Իմպուլսը այստեղից փոխանցվում է ամբողջ նախասրտով դեպի երկրորդ կարգի պեյսմեյքեր, այսպես կոչված ատրովենտրիկուլար հանգույց, և այստեղից փոխանցվում է ամբողջ փորոքներին, հիսի խրցի ոտիկներով։ Տարածվելով փորոքների մկաններով ստիպում է սիրտը ամբողջովին կծկվել։ Արիթմիաները լինում են տարբեր տեսակի, շատ արագ աշխատանքներ, դանդաղ աշխատանքներ, շատ վտանգավոր, նույնիսկ հանկարծամահության ռիսկեր պարունակող և կյանքին վտանգ սպառնացող արիթմիաներ, և կան արիթմիաներ, որոնք բացարձակ անվնաս են, կարող են պատճառել չնչին սիմպտոմներ, երևի թե շատ մարդիկ ունեցել են այդ տեսակ գանգատներ, որ պահի տակ զգացել են սիրտը կանգնել և նորից սկսել է արագ աշխատել, կամ սրտի կարճատև մեկ վայրկյան տևողությամբ կանգի կամ անկանոն ընդհատումով աշխատանքի զգացում են ունեցել։ Շողացող արիթմիայի ժամանակ ինչ-ինչ պատճառներով սինուսային հանգույցը ուղղակի լռում է, միգուցե դա հիվանդության հետևանքն է, միգուցե իսթուլության հետևանքով, և նախասրտերում, սրտի երկու վերևի հարկերում քաոտիկ իմպուլսներ են առաջանում, րոպեում մոտ 300-400 զարկով։ Ճիշտ է, ամբողջ փորոքներին այդ մեծ քանակությամբ իմպուլսները չեն փոխանցվում, սակայն նույնպես շողացող արիթմիայի հետևանքով ստիպում են սիրտը շատ ավելի արագ և անկանոն կծկվել։ Այս անկանոն կծկումների հետևանքով նախասրտերը ուղղակի կորցնում են իրենց կծկվելու ընդունակությունը, և մեծ հավանական և հետագայում նախասրտերում արյան կուտակումներ են առաջանում, և կարող է դա բերել նախասրտերում կամ իրենց ականջիկներում թրոմբերի գոյացման։ Անկախ արիթմիայի տեսակից հիվանդներն ունեն սրտաբանի մշտական հսկողության կարիք։ Որոշ դեպքերում արիթմիաները շատ դանդաղ ռիթմեր են, ռիթմերի ձևով են ներկայանում, որոնք կարող են բերել սրտի կանգին, և բոլորն է պատկերացնում, որ սրտի կանգը դա կյանքին վտանգ սպառնացող իրավիճակ է։ Նույնիսկ մեկ անգամ ռիթմի խանգարումից հետո դժվար է վերականգնել սրտի զարկերի բնականոն ընթացքը։ Լինում են արիթմիայի թե բնածին, թե ժամանակի ընթացքում իհայտ եկած դեպքեր։ Արիթմիան մի երևույթ է, որը ենթադրում է շուտափույթ բժշկական լուծում և հսկողություն։ Այդ է պատճառը, որ նորածնային շրջանում հայտնաբերված արիթմիայի դեպքում անմիջապես իրականացվում են անհետաձգելի բուժական միջոցառումներ։ Եթե երեխան ունի սրտի բլոկադա և սրտի կանգի էպիզոդներ է ունենում, նույն ձևով անհրաժեշտ է ապրելու համար սկսել ապրելը հենց պեյսմեյքերով, և կան շատ երեխաներ, որոնք որ այդպես էլ սկսում են ապրել, իրենց մոտ դրվում է փորիկի շրջանում ապարատը, և անպայման վիրաբույժը պետք է կատարի, էլեկտրոդների տեղադրումը արդեն սրտի արտաքին պատին է ամրանում էլեկտրոդները։ Հետագայում հիվանդներին արդեն մենք, երբ որ մեծանում են, տեղափոխում ենք ապարատները երակային համակարգից, սրտի ներսից ենք տեղադրում էլեկտրոդները, մարդիկ շարունակում են ապրել։ Արիթմիան առավելապես իհայտ է գալիս մարդու կյանքի ընթացքում։ Կան արիթմիայի զարգացմանը նպաստող մի շարք նախապայմաններ։ Ընդունված է արիթմիայի իհայտ գալու նշանակալի պայմաններից մեկը համարել ժառանգական հակվածությունը։ Սակայն ժառանգականությունը հիվանդության ձեռքբերման միակ գործոնը չէ։ Կարող է լինել և առողջ սրտում, և հիվանդ սրտում, և բազմաթիվ արտասրտային պատճառների հետևանքով։ Առողջ չափահաս մարդու սրտի աշխատանքի արիթմիան կարող է պայմանավորված լինել մի շարք այնպիսի գործոններով, ինչպիսիք են սնունդը, մարսողության խանգարումները, ստրեսը, որոշ տեղամիջոցների օգտագործումը, անգամ նեղ հագուստը։ Արիթմիայի առաջացման առումով բարձր ռիսկի խմբում են շաքարային դիաբետ ունեցողները,
հատկապես եթե արկա է ճարպակալում, ինչպես նաև զարկերակային բարձր կամ տատանվող ճնշում։ Սրտանոթային համակարգի խնդիրներ ունեցողները կարող են ունենալ նաև առիթմիայի որոշ դրսևորումներ։ Բժիշկները կարող են թվարկել բազում հիվանդություններ ու առողջական խնդիրներ, որոնք դառնում են առիթմիայի պատճառ։ Այդ թվում սրտի իշեմիկ հիվանդությունը, հիպերտոնիան, սրտային քրոնիկ անբավարարությունը, սրտի արատները, կարդիոմիոպաթիաները, միոկարդի բորբոքային հիվանդությունները։ Օրգան համակարգերի այնպիսի հիվանդություններ, ինչպես վահանաձև գեղձի հիվանդությունը, մակերի կամների բորբոքումներն ու ախտահարումները, հատկապես կլիմակտերիկ շրջանի հորմոնալ փոփոխությունները կարող են նպաստել առիթմիայի զարգացմանը։ Ամբուլատոր հատվածում մենք սովորաբար ընդունում ենք պացիենտներին, ովքեր ունեն ռիթմի խանգարումներ։ Հետազոտությունը կատարվում է հետազոտման սենյակներում նախնական փոքրիկ քննություններով, պարտադիր քննություններով, սկզբից պացիենտը անցնում է ԷԿԳ քննություն, էլեկտրասրտագրություն, հետո էխո քննություն, որով մենք պարզում ենք սրտի կառուցվածքը, ունի փականային խնդիրներ կամ որոշ այլ կառուցվածքային առանձնահատկություններ։ Որոշ դեպքերում առիթմիայի արկայությունը չի խանգարում մարդուն ապրել բնականոն կյանքով։ Սակայն առիթմոլոգների համար մեծագույն խնդիր է եղել ու շարունակում է մնալ հանկարծամահությունը։ Կան հիվանդություններ, որոնք նպաստում են առիթմիայի պատճառով հանկարծամահությանը։ Սրտային հանկարծամահությունների ժամանակ լինում են սրտի շատ արագ աշխատանքներ, շատ արագ եւ քաոտիկ աշխատանքներ, որոնք որ առաջացնում են իրականում սրտի ոչ նորմալ կծկում, այսինքն սրտը չի կծկում, այլ ինքը քաոտիկ կծկումներ առաջացնում։ Այդ իրավիճակը անհամատեղելի է ապրելու հետ, և այդ իրավիճակում անհապաղ պետք է անել դեֆիբրիլյացիա, այսինքն վերականգնել նորմալ ռիթմը, որը անպայման արվում է էլեկտրական հոսանքի հարվածի կամ հատուկ ալգորիթմերով աշխատանքի միջոցով։ Որպես կանոն, առիթմիա հիվանդության կամ հիվանդագի վիճակի ախտորոշման համար բավական են հիվանդի գանգատներն ու վիճակի նկարագրությունը։ Նախ սկսում ենք հիվանդի անամնեզից, զրուցում ենք, հասկանում ենք ինչ ազգում այդ պահին, ապա պարզագույն հետազոտություններ, հեմոդինամիկ այնտեղ զարկերակային ճնշման չափում, միգուցե եւ հիվանդի մոտ այդ պահին ունի բարձր զարկերակային ճնշում, կատարում ենք ԷԿԳ, տեսնում ենք կա առիթմիա թե չկա, առիթմիա լինելու դեպքում իհարկե կատարում ենք համապատասխան կախված առիթմիայի տեսակից, ձևից, որակից, կատարում ենք արդեն համապատասխան միջոցառումները ըստ ուղեցույցերի։ Պատկերը լրացնում են էլեկտրասրտագրության և այլ ախտորոշիչ սարքավորումներով հետազոտությունները։ Holter monitoring-ը դա այն հետազոտությունն է, որը պացիենտին է տեղադրվում ամբողջ օրվա ընթացքում, ձայնագրում է էլեկտրոսրտագրությունը, թվալ պացիենտին ձայն միացնելուց հետո գնում է տուն պացիենտը և ամբողջ օրը անցկացում է այդ սարքով, իր առօրյա գործերով է զբաղվում։ Թվալ հետազոտությունը ակնկալում է առիթմիաների բացահայտումը, այսինքն եթե պացիենտը նույնիսկ չի զգում առիթմիաներ, սակայն ունի, այս հետազոտության ընթացքում մենք այն հայտնաբերում ենք և կարողանում է բժիշկը ճիշտ ձևով մոտեցում ցույց տալ, ճիշտ դեղորայք նշանակել։ Holter monitoring-ը դա նույնպես սրտի ռիթմի խանգարման գրանցում է, բայց ի տարբերություն էլեկտրասրտագրությունից ավելի երկար ժամկետով։ Այսինքն, եթե մենք էլեկտրասրտագրությունով չենք կարողանում տեսնել կամ այդ պահին գրանցել ռիթմի խանգարումը, Holter monitoring-ը մեզ թույլ է տալիս սրտի ռիթմին հետևել 24 ժամվա ընթացքում։ Կա ավելի խորը քննություն, որը կոչվում է event monitoring։ Այս սարքը մենք կարող ենք տալ պացիենտներին ավելի երկարատև ժամկետով, մոտավորապես 1-2 2-3 շաբաթով, եւ պացիենտը այս ընթացքում, երբ որ ունենում է գանգատ կամ սրտի ռիթմի խանգարում, ուղղակի ակտիվացնում է այդ սարքի վրա գտնվող կոճակը եւ մենք կարող ենք տեսնել սրտի ռիթմի խնդիրները։ Երբ հստակ է, որ հիվանդի մոտ արկա է առիթմիա, պարզված են դրա պատճառներն ու ընթացքի առանձնահատկությունները, սահմանվում է բուժման ռազմավարությունը։ Այն միանգամայն տարբեր է, կախված հիվանդի տարիքից և հիվանդության առաջացման պատճառներից։ Դեղորայքային բուժումը պահանջում է նաև շատ մոտիկ հսկողություն, որովհետև ոչ բոլոր ռիթմի խանգարումներն են նախնական մինիմալ դեղորայքներին ենթարկվում, և հետագայում հնարավոր է մի քանի այցելություններից խեման բուժման ընդհանրապես փոխվել։ Սակայն բազմաթիվ են դեպքեր, երբ առիթմիայի վերացման համար օգտագործվում են համապատասխան սարքավորումներ։ Հատուկ սարքերի, սրտի ռիթմը վարող սարքերի կամ
կարդիոստիմուլյատորների ռուսերեն կամ պեյսմեյքերների իմպլանտացիան մարդու մարմնի մեջ, որը կարող է կարգավորել սրտի աշխատանքը, արագացնել սիրտը այնքան, ինչքան որ պետք է մարդու օրգանիզմին։ Հիմա այս պահին մենք կատարում ենք լրացուցիչ անցուղու աբլացիա։ Պացիենտը երիտասարդ տղա է, որը որ ունեցել է ուշագնացություններ արիթմիայի հետ կապված, և մենք այս պահին կատետրներ տեղադրեցինք սրտի մեջ, դուք կարող եք էկրանին տեսնել, որը որ տեղադրվում են 3 կամ 4 կատետրներ ենք տեղադրում, ներկապահին 3-ն են, հիմա 4-րդը պետքա դնենք, և կատարվում է հետազոտություն, կոչվում է սրտի էլեկտրոֆիզիոլոգիական հետազոտություն։ Հետազոտության ժամանակ մենք հայտնաբերեցինք, որ այս լրացուցիչ անցուղին բավականին ագրեսիվ է և նույնիսկ կարող է պացիենտի հանկարծամահության պատճառ լինել, և դրա համար հիմա հատուկ կատետր ենք վերցնելու և մոտենալու ենք լրացուցիչ անցուղուն և բարձր հաճախականությամբ հոսանքով այրենք այդ օջախը, որպեսզի վերացնենք հիվանդությունը։ Կոնկրետ այս դեպքում մենք կարող ենք արմատապես բուժել հիվանդին և ինքը կարող է վերադառնալ իր նորմալ կյանքին առանց որևէ հանկարծամահության ռիսկեր ունենալու։ Կարող եմ այդ համակարգը ձեզ ցույց տալ, որ փոքրիկ ապարատներ են, էլեկտրոնիկ սարքեր են, որոնք որ դրվում են մարդու մարմնի մեջ, հիմնականում դնվում է այս հատվածում, ենթահանրակային շրջանում, և երակային համակարգի միջով էլեկտրոդները տեղավորվում են սրտի մեջ, ֆիքսվում են սրտի մեջ, և սարքը կարողանում է էլեկտրոդի միջոցով հոսանք հաղորդել սրտին և առաջացնել կծկում։ Հիմնականում են մարդիկ, ովքեր որ ունեն այս սարքերը, առանց սարքի չեն կարողանա ապրել, որովհետև իրենց կյանքը ուղղակի կապվում է այս սարքի հետ։ Ամեն դեպքում արիթմիան մի երևույթ է, որը անտեսել կամ բուժումը հետաձգել չի կարելի։ Սա այն դեպքն է, երբ ժամանակը չի սպասում։ Յուրաքանչյուր վարկյանը կարող է վճռորոշ լինել մարդկային կյանքի պահպանման համար։ Ամփոփենք։ Արիթմիան սրտի ռիթմի խանգարումն է։ Արիթմիա կարող է առաջանալ տարբեր սրտային և այլ օրգանհամակարգերի հիվանդությունների հետևանքով։ Հիվանդությունը հնարավոր է բուժել դեղորայքային եղանակով, սակայն որոշ դեպքերում այն պահանջում է միայն վիրահատական միջամտություն։ Տեղադրվում են հատուկ սարքեր, որոնք պատասխանատու են սրտի ռիթմի համաչափ սարքերի համար։